Ներկայացրեց Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգիսյանի իշխանակություն պարոն Գորգիսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գորգիսյան, այսօրվա ամենա առանցքային, հա, թեմային պետք է անդրադառնանք, առավոտյան տեղի ունեցավ քվեարկություն կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի հրաժարականի վերաբերյալ և ըստ էության նա կշարունակի պաշտոնավարել։ Սպասում եք նման արդյունքի։ Իհարկե սպասելի էր, իհարկե, հաշվի առնելով նաև երեք իմ քայլ խմբակցության ելույթները, որոնք փորձեցին ամբողջ թեման արժե զրկել, մարդիկ մոռանում են ինչի մասին էինք մենք խոսում, և երբ խոսքը գնում է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, այս այն ոլորտների մասին, որոնք պիտի փաստորեն վաղվա մեր սերունդը կերտեն, հա, վաղը մենք ինչպիսի մարդ, ինչպիսի քաղաքացի, ինչպիսի հայ, ինչպիսի հանրույթ, ինչպիսի պետություն ու պետականություն կունենանք, այդ բոլորը որոշվում է նախարարությունում փաստորեն, մի նախարարությունում, ու այդ նախարարության թերությունները, թերացումները և խոստումները, որոնք տրվել են, չեն կատարվել, կամ այն ինչ պիտի կատարվի երբևէ, այդ ամեն ինչը փորձեցին իմ քայլ խմբակցություն վերածել ֆարսի, իրենց ելույթներով, իրենց անլուրջ պահվածքով, իրենց այն կրկեսին բնորոշ ամեն ինչով, և ակնհայտ էր, որ վերջում այսօր էլ նաև դեմ էին քվեարկելու, բայց քաղաքականությունը հնարավորինի արվեստը, և մենք մեր ձեռքի տակ ունեցած բոլոր հնարավոր միջոցները օգտագործեցինք, որպեսզի և մեր, և հանրության, և բոլոր նրանց, ովքեր դժգոհ են Արայիկ Հարությունյանից, նրա վարած քաղաքականությունից կայացած որոշումներից, այդ ձայնը հնչեցինք ազգային ժողովում, և կարծում եմ, մեզ դա հաջողվեց։ Չեք համարում, որ սա ձախողում է լուսավոր Հայաստանի համար։ Բնավ ոչ, որովհետև ձախողում անվանեց այդ ամենը մի հոգի, ու նույնիսկ սեփական խմբակցությունը դուրս չեն ընդունում, և ով փաստորեն 17-ից ավել հաշվել չգիտի, որովհետև իհարկե մի քանի 100,000-անոց հանրահավաք չէր, բայց նման նպատակ էլ չկար, մի քանի 100-150-ից ավել մարդ կար ազգային ժողովի դիմաց, և կարծում եմ դա բավարար ազդակ պետք է լիներ գիտակցելու համար, որ կա հանրային պահանջ ինչ-որ չափով, հաշվի առնելով նաև այն վախի մթնոլորտը, որ տիրում է դպրոցներում, որ դասատուները, դասախոսները երբեմն վախենում են խոսել իրենց բողոքի ձայնը բարձրացնել, և շատ ավելի շատ են հիմա վախենում, քան նախկինում, փորձ այդպես է ցույց տալիս, նույնիսկ դեպքեր ունենք, որ եթե մարդիկ աշխատում են դպրոցում, բայց ակտիվ մասնակցում են մեր կուսակցական գործունեությանը, նրանով արդեն հատուկ ծառայություններն են սկսում հետաքրքրվել, և փորձում են ինֆորմացիա հավաքել նրա մասին։ Պարոն Գորգիսյան, տարբեր քաղաքական ուժեր, հա, այսպես ասած, շատ էլ կողմ էին, որ Արայիկ Հարությունյանը հրաժարական տար, այսինքն ձեր դիմելու կամ, չգիտեմ, փոխգործակցության պարագայում հնարավոր կլիներ ավելի շատ մարդ հավաքել դրսում, ինչու չգնաց լուսավոր Հայաստանը այս քայլին, թե գնաց ուղղակի ընդառաջ չգնացին ձեր առաջարկին։ Մենք այդպես քննարկում, հանդիպում, որպես այդպեսին չենք ունեցել, բայց մենք հայտարարել ենք, որ դա բաց հավաք է, բնականաբար, և բոլոր քաղաքացիներին Հայաստանի Հանրապետության ուրախ կլինենք այդտեղ տեսնել, ովքեր դժգոհ են։ Իրականում ակցիայի ընթացքում, եթե չեմ սխալվում, կամքի ներկայացուցիչները մի քանի անգամ իրենց այդ մեքենայով, որի վրա փակցված է նաև Արայիկ Հարությունյանի պատկերը, հա, մի քանի անգամ գնացին, եկան բարձրախոսերով խոսեցին, բայց նրանք ամբողջ օրը պատածկում են, այնպես որ դա ինչ-որ մասնակցություն չի կարելի համարել, կարելի ասել, բայց մենք լինելով խորհրդարանական ուժ, կարծում եմ ավելի կարևոր էր այն փաստարկներ, այն բանավեճը, որ մենք ծավալեցինք ազգային ժողովի ներսում, որովհետև ուղղակի միշտ կարելի ինչ-որ բան պահանջել, բայց դա պետք է հիմնավորել, հա, կարևոր է, որ այդ հիմնավորումները լինեն փաստարկված, և մենք ազգային ժողովի նիստերի դահլիճում դրանով ենք զբաղված, և մենք տվեցինք այն հիմքեր, այն պատճառները, որի պարագայում ուղղակի իրավունք չունի այդ նախարարը, այդ անձը շարունակել իր պաշտոնավարում։ Ցավոք սրտի, այդ ամենը ուղղակի այսպես ցինիզմի պատին բախվեց իմ քայլական խմբակցության, և պիտի մի բան ուղղակի մենք մեր համար հիմա հասկանանք բոլորս, որ իշխանությունները կտրվել են ժողովրդից, իրողություններից ու հասարակությունից, թեև ընդամենը 2 տարի է անցել, ինչ նրանք այսպես ժողովրդի ուսերի նստած եկան իշխանության, հեղափոխության բարձր գոչերով, բայց այսօր արդեն նրանք բացարձակ կտրվել են իրողություններից, և նույնիսկ այն պարզ ճշմարտությունները, որ մենք ասում ենք նրանց, որ բուհերի քաղաքական բուհերի խորհուրդները շարունակում են մնալ քաղաքականացված, որովհետև այնտեղ ավելի շատ կառավարության նշանակած մարդ կա, քան բուհի ներկայացուցիչ,
դպրոցների խորհուրդների կառավարման շարունակում են մնալ քաղաքական ասված, որովհետև պատգամավորներ եւ նրանց օգնականներ կան այնտեղ ներգրաված կուսակցական անձիկ։ Մարդկանց հանում են այդ խորհուրդներից քաղաքական նկատառումներից ելնելով։ Այս ամեն ինչը չտեսնելու համար պետք է ուղղակի լինել կույր, կարծում եմ, կամ ընդհանրապես այսպես ոտքերը կտրվել են հողից։ Պարոն, ներեցեք մի դրվագ էլ նկարագրեմ, որ ապացուցում է ինչքանով են նրանք իրողություններից հեռացել։ Մենք ես եւ Տիկին Գրիգորյանը, Սերգ Գրիգորյանը վերջերս Սյունիքի մարզում այցելեցինք Արփին համայնքը, որտեղ իրապես սոսկալի վիճակում էր գտնվում դպրոցը։ Նկարներ արեցինք, հրապարակեցինք այդ մասին։ Այդ պահին, երբ մենք հրապարակեցինք, մարզպետարանը հերքեց, որ նման դպրոց գոյություն ընդհանրապես եւ այդ վիճակում է։ Հետո մենք գրությամբ դիմեցինք, Տիկին Գրիգորյանը դիմեց եւ դրանից հետո մարզպետարանից գնացին, ուսումնասիրություններ արեցին եւ ներկայացեցին, թե ինչ կարգի վերանորոգումներ պիտի անեն։ Իսկ ընդունեցին փաստը, որ դպրոցը գտնվում է այդ վիճակում։ Եվ երեք բարձր ամբիոնից Արայք Հարությունյանը հայտարարում է, որ մեր այդ նկարները իրականությանը չեն համապատասխանում, դպրոցը մի քանի կորպուս ունի, եւ դպրոցը ձեր սենյակի չափ մի տեղ էր ընդամենը, երկու սենյակով ամբողջ դպրոցում կար ընդամենը 6 աշակերտ, որից 4-ը մի ընտանիքից էր։ Կան այդ իրավիճակում ուղղակի քալ բարձրագույն հայտարարություններ անել, փորձել մարդկանց վիրավորել, փորձել ինչ-որ գոռոզ եւ չգիտեմ նույնիսկ անպարկեշտ ժամանակ դիրքերից հանդես գալ, այդ ամենը բնավ չի խոսում նրա մասին, որ մեր կրթության, գիտության, մշակույթի ոլորտով զբաղվում է մի մարդ, ով ընդհանրապես գիտի ինչ է կրթությունը, գիտությունը, առավելևս մշակույթը։ Պարոն Գորգիսյան, ուզում եմ անդրադառնանք ձեր հարցապնդումներին, հա, Արմատ ինժեներական լաբորատորիայի ֆինանսավորում, IB audit-ի արդյունքներ, նույն դուք նշեցիք կրթական հաստատությունների կառավարման խորհրդի խնդիրը, որը կուսակցականացվում է, արդյոք սրանք էին այն առանցքային խնդիրները, հա, որ այսօր հանրությունը, այսպես ասած, դժգոհության խնդիր ունի կապված Արայք Հարությունյանի հետ, նույն Ալեն Սիմոնյանն էր հիասթափված էր այդ հարցապանդումներից, ասում է, մենք ավելի սուր հարցեր էինք պատկերացնում։ Ես ուրախ եմ, որ մենք հերթական անգամ կարողացել ենք հիասթափել նրա Ալեն Սիմոնյանին, ես չգիտեմ նա ինչ հույսեր է մեզ հետ կապում, բայց դրանք բնականաբար երբեք չեն բխելու մեր կամ Հայաստանի Հանրապետության շահերից։ Հարցապանդումը մենք կազմել եւ ուղարկել ենք մայիս ամսին, և հարցապնդման ամբողջ էությունը վերաբերում էր բոլոր ոլորտներին և այդտեղ առկա հիմնարար խնդիրներով։ Ես ենթադրում եմ, ակնարկում էին, որ պիտի նաև հարցապնդման մեջ լինեին չափորոշիչների հետ կապված ինչ-որ բաներ, բայց այդ փուլում դեռ չէր քննարկում չափորոշիչները։ Չափորոշիչները սկսեցին քննարկել ամռանը, երբ ազգային ժողովը արձակուրդում էր, երբ կովիդ էր, այսպես համավարակի պայմաններում, և այդ process-ները սկսեցին բավական ծածուկ, որովհետև բոլոր են շահագրգռ խմբեր, ովքեր կարծում են, որ իրենք պիտի ներգրաված լինեին այդտեղ, նույնիսկ չեն իմացա, որ մրցույթ է տեղի ունենում։ Իսկ նույնիսկ եթե դա բաց մրցույթ է եղել, ապա առնվազն կոմունիկացիայի խնդիր ունի նախարարությունը ոլորտի մասնագետների հետ, ինչը ամենամեծ սխալն է։ Մնացած հարցադրումներին հիմա հաթաթ անդրադառնամ, եթե թույլ կտաք։ Արմատ լաբորատորիաները մեր պետության մեծ ձեռքբերումներից մեկն են համարում, դա կայացած համակարգ է, որը գործում է եւ ցույց է տալիս արդյունքներ, եւ եթե մենք ուզում ենք իրոք վաղվա Հայաստանում ունենալ գիտությունահենք տնտեսություն, դա դրա հիմքերից մեկն է։ Եվ հարցին կրթություն, գիտություն, աշխատաշուկա կապը ինչպես եք տեսնում, պատասխաններից մեկը մի քանի կետով էր պատասխանը տրված, որոնցից գրեթե ոչ մեկ կապ չուներ այդ հարցի հետ։ Նշված էր, որ ինժեներական լաբորատորիաներ այսպես զարգանում են եւ այլն եւ այլն, բայց այո, իրական 19 թվականին բավականին ավելացավ ֆինանսավորումը, ներդրվեցին լաբորատորիաները, բայց կարծես հետո ինչ-որ կոնֆլիկտ առաջացավ պարոն Հարությունյանի եւ նախագծի կամ նախագծի հեղինակների հետ, որովհետեւ հետո հայտարարվեց, որ դադարեցնում ենք այդ process-ը ընդհանրապես, եւ այսուհետ կլինի մրցութային կարգով։ Իհարկե Արմատի հիմնադիրները դեմ չէին նաեւ դրան, որ թող մրցութային կարգով լինի, մարդիկ ներկայացնեն ուսումնական ծրագեր, որ ծրագրեր, որոնք պիտի ներդրվեն այդ ինժեներական ծրագրավորման process որպես դպրոցներում եւ հաղթել, բայց դա այդպես էլ չհայտարարվեց, եւ տարին սկսվել է հունվար ամսից, մարտին նոր մենք ունեցել ենք համավարակ, բայց տարվա սկզբից երբ կարելի էր այդ ամենը անել, ոչինչ չի արվել այս ուղղությամբ, եւ նույնիսկ որևէ
կոմունիկացիա չի եղել շահագրգեր անձանց հետ, որ օրինակ այս տարի ոչինչ չենք անելու, սպասեք եւ այլն։ Իսկ տարական երկխոսության ունակություններ չունի մեր նախարարը։ Հաջորդ ոլորտներին այբը, դա որպես այբի մասին չի խոսքը, այլ Արարատյան բակալավրիա ծրագրի մասին է ավելի շատ խոսքը, որի հիմնադիրն էս մեկը հենց այբ հիմնադրամն է, եւ նախնական դա նախատեսված էր, որ պիտի լինի ծրագիր, որը պիտի ներդրվի գրեթե բոլոր դպրոցներում, որովհետեւ 16 թվականի կառավարության որոշում կա, որով ասվում է, որ 6 ամսյա ժամկետում նախագծել ինչպես պիտի դա ներդրվի մարզային հանրակրթական հաստատություններում, բայց ժամանակին դա չարեցին հանրապետականները ցավոք սրտի, չգիտեմ ինչ հիմնավորումներով եւ ինչ պատճառներից ելնելով, բայց եկավ նոր իշխանություն եւ սկսեց նախարարը ինչ որ արշավ այդ ուսումնական ծրագրի դեմ եւ հայտարարեց նաեւ բարձրագույն, որ հեսա աուդիտ է արվելու, կտեսնեք ինչեր է արվել, ու մինչ օրս 2 տարի արդեն անցել, ոչ մի արձագանք չկա, այսինքն չկա տարական հարցի պատասխանը։ Ի վերջո դա լավ ծրագիր է, թե ված, որովհետեւ այդտեղ ծախսվել է 5 միլիոն դոլար պետական բյուջեից եւ 35 դոլար այբ հիմնադրամի միջոցներից, որի արդյունքում ստեղծվել է ծրագիր, որում ուսումնական ծրագրեր այդ մակարդակի միջազգային ճանաչում ունեցող միջազգային հարթակներում ընդունվող, որովհետև այդտեղ, եթե չեմ սխալվում, Քեմբրիջի համալսարանի նաև կողմից էր մշակվել մի մասը եւ տարբեր այսպես բաների կողմից հավաքվել է այդտեղ, դա սովորաբար այդպիսի ծրագրեր մշակելը մինչև մի քանի միլիարդ կարող է նստել։ Հիմա մենք ունենք ինչ-որ մշակված ծրագիր եւ եկել է նախար, որը հայտարարում է, դա վատ բան է, այդտեղ փողեր են մսխվել, բայց որ եկեք չի կարողամ դա ապահովի։ Հիմա կամ պիտի ապացուցի, որ այդտեղ փողեր են մսխվել եւ ծրագիրը վատն է եւ մարդիկ պատժվեն, կամ այդ ծրագիրը պիտի շարունակվի ներդրվել դպրոցներում ծրագրերում, եթե դա հաջողված եւ իրապես այնքան լավ ծրագիր է, ինչքան դրա հեղինակները ասում են դրա մասին։ Եվ հիմա փաստորեն չունենալով որևէ ապացույց, իսկ ինչ այդ արեկացիան, եկավ փակեց ծրագիրը, հետո սկսեց հորինել, գտնել, փնտրել պատճառներ դրա համար, թե ինչու պիտի այդ ծրագիրը փակվի։ Այստեղ էլի մեղավորության կանխաբարկածի դրսևորում է եւ միգուցե անձնական ինչ-որ մոտիվացիաներով էսպես աշխատում։ Պարոն Գորգեսյան, ճիշտ եմ ընկալում, որ այն, որ ձեր հարցապնդումներում, հա, հայցի կրթության անդրադարձ չկար, նույն հայ եկեղեցու պատմություն, հայ գրականությունից հայ բաղադրիչի հանել եւ այլ, այսինքն այն հարցերը, որոնք այսօր շատ սուր դրված են, ու տեխնիկական առումով է, թե լուսավոր Հայաստանը պարզապես չի կարևորել այս հարցերը, այլ կարևորել է դրանք, որոնք կան։ Մենք նույն հարցապնդման նախորդն էլ հանդիպում ունեցանք ոլորտի մասնագետների հետ, փորձագետների, ակադեմիկոսների, գիտնականների, ովքեր հենց նշալ ոլորտից են եւ ովքեր լրջագույնս ուսումնասիրել են չափորոշիչներ եւ հստակույնս քննադատում են, քան մեզ դա այնպես չի հետաքրքրում ուղղակի։ Այն փուլում, երբ մենք կազում ենք հարցապնդում, նման հարց չկար օրակարգում։ Չկար որևէ տեղեկություն, որ մշակվելու են նույնիսկ ինչ որ չափորոշիչներ եւ չկային են սկզբունքները, որով պիտի մշակվեն չափորոշիչները։ Իրականում որոշ չափով ժամանակին շրջանառության մեջ դրված թեզերը ինչ որ չափով նաեւ չափազանցված են եղել, որտեղ օրինակ մի պահ եղավ բան, որ Արևմտյան Հայաստանը դուրս է գալիս եւ Արևելյան Անատոլիայի մտնում դրա փոխարեն բան, ինչ որ պարզվեց այդպեսի բան չկա, իսկ մենք նաեւ չենք շտապել բամբասանքների հետևից գնալ, հա, մենք իսկ իրապես ուսումնասիրել ենք ամեն ինչը, փաստերը եւ այլն, բայց այդտեղ լրջագույն խնդիրներ կան, ես մասնագետ չեմ, դրա մեջ չեմ փորձի խորանալ, բայց մասնագետները պնդում են, որ այդտեղ լրջագույն խնդիր կա եւ պատմությունը յուրացնելու հետ կապված եւ պատմական իրողությունները ներկայացնելու հետ կապված եւ թուրքագետները նաեւ ինչ են պնդում, որ օրինակ, հա, թուրքերենում ազգայնամոլ եւ ազգային, դրան գրեթե նույն բառերն են, իսկ դա նացիզմի դրսևորումն է ինչ որ կերպ համարվում, եւ այն թիմը, ովքեր աշխատում էին դրա վրա, որոշել են, որ իրենք դեմ են դրան, եւ կարծես թե մերոնք են որոշել, որ դեմ են դրան նացիզմի դրսևորումներին, բայց ազգայնական եւ կամ ազգային եւ ազգայնամոլ հայերենում դրանք տարբեր բաներ են, եւ ազգայնամոլությունից հրաժարվելով փաստորեն այդ ամբողջ աշխատանքների փուլում համենայն դեպս այն համատեղ գրքի, որի վրա աշխատել են, նրանք դուրս են մղել այդ ամեն ինչը, նաև ազգային, ազգայնական, այսպես կարելի ասել, եւ այդ մտածողությամբ, այդ գիտելիքներով այդ ամեն ինչի տակ ստորագրած մարդիկ հիմա եկել են եւ գրում են չափորոշիչները, որոնք իրոք խնդրահարույց են, որոնք իրոք հակադրվում են, այսպես ասենք, քաղաքացին, իրավապահ քաղաքացին կարծես թե հակադրվում է հայրենասիրության հետ։
որը ես այդպես որևէ տրամաբանություն դրանում չեմ տեսնում եւ հայրենաճանաչությունը, հայրենասիրությունը դրանք են արմատները, հիմքերը, ինչի վրա պիտի կառուցվի վաղվա քաղաքացին եւ նաեւ օրինապաշտություն ուղղակի չպիտի լինի, հա, դա հնազանդության դրսևորում, դա պիտի լինի գիտակցված հայրենիքին եւ հայրենիքի այդ հայրենասիրության դրսևորման որպես տեսակ, որովհետեւ ես պաշտպանում եմ օրենքները, որովհետեւ դրանք բխում են հայրենիքի հանրության եւ Հայաստանի շահերը։ Պարոն Գորգիսյան, երեկվա քննարկումները առնվազն ցույց տվեցին, որ Արայիկ Հարությունյանի տեսակետները, նույն այդ չափորոշիչների դրված հարցերը բոլորովին չեն տարբերվում իմ քայլը խմբակցության մյուս պատգամավորների տեսակետներից, այսինքն ըստ էության Արայիկ Հարությունյանը իրականացնում է այն քաղաքականությունը, որը որդեգրել է իմ քայլի իշխանությունը եւ անձամբ Նիկոլ Փաշինյանը։ Ինչու ի վերջո Լուսավոր Հայաստանը չպահանջեց հենց Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, այլ Արայիկ Հարությունյանի։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջելու համար ես կրկնեցի, հա, քիչ առաջ ասեցի, հիմա կրկնեմ, միշտ կարելի ամեն ինչ պահանջել, բայց դա պետք է ունենա հիմքեր, ինչու ես դու դա պահանջում։ Ունեն այս կրթական խնդիրները հիմքը։ Կրթական խնդիրների պատասխանատու դե յուրը, որոշ դեպքերում նաև դե ֆակտո լինում է նախարարը, այսինքն ոլորտի զարգացման, քաղաքականության մշակման եւ իրականացման պատասխանատու նախարարն է։ Եվ ըստ այդ մենք նախարարին էինք կանչել պատասխանատվության, այսպես ասենք, եւ հարցադրում ենք ուղղել։ Բայց հանրությունը կտեսնի, մենք նաեւ խնդիր կար հանրությանը ցույց տալու, որ դա արդյոք նախարարի քաղաքականությունն է, թե նա ունի իր ամբողջ թիմի, այսպես սատարում է այս հարցում, եւ փաստորեն նա ունի ամբողջ թիմի սատարումը, եւ հետագա քննարկումներում էլ հենց հարցապնդման քննարկումից անմիջապես հետո հարց ու պատասխաններ կառավարության հետ, եւ կարծես այդտեղ հնչած հարցերից ու պատասխաններից էլ վարչապետի երկներից էր պարզ դարձավ, որ վարչապետ ամբողջությամբ սատարում են ամեն ինչ, իրականացնում է Արայիկ Հարությունյանը, չմոռանանք նաեւ, որ նույն օրը առավոտյան պարոն Հարությունյանը հայտարարեց, որ ինքը հեղափոխության առաջնորդներից մեկն է եղել, հետեւաբար նրա հրաժարականի մասին խոսք լինել չի կարող, այսինքն պարզ դարձավ, որ մենք վերադառնում ենք այն հին ու բարի ավանդույթներին, ՀՀՇ-ի ժամանակն է դրված, որ ցախավը լինի մերը լինի, այսինքն եթե չգիտեմ ով է համարում Արայիկ Հարությունյանին հեղափոխության առաջնորդ, բայց եթե իր թիմում համարում է նրան հեղափոխության առաջնորդ, ապա նա միանշանակ պիտի լինի լավ նախարար ու պիտի զբաղեցնի այս պաշտոնը։ Մինչև այս ասում են, որ Նիկոլ Փաշինյանն է առաջնորդը, կարծում եք իրավիճակ է փոխվել իմ քայլի ներսում։ Չեմ կարծում, բայց նա ասեց առաջնորդներից մեկը, միգուցե նրանք դա համարում են, ես կարծում եմ դա թիմային աշխատանք է եղել, միգուցե նրանք էլ են վերջապես հանգել այդ մտքին, եւ Արայիկ Հարությունյանը գոնե իրեն կամ թիմի ներսում տեսնում են այդպես, փաստորեն դա այդպես է, եւ այս փուլում համենայն դեպս նրանից հրաժարվել կառավարությունը, գործող վարչապետը կամ քաղաքական գործող մեծամասնությունը չի պատրաստվում։ Մենք դա տեսանք եւ այսուհետ բոլոր ձախողումների պատասխանատվությունը նրանք ամբողջ թիմով են կիսել։ Պարոն Գորգիսյան, Արայիկ Հարությունյանը հայտարարեց, որ քաղաքական թիմը, եթե արձանագրի, որ սխալողությամբ են գնում, մի րոպե ավել չեմ զբաղեցնի այս պաշտոնը։ Այսօր քվեարկությանը տեսանք, որ 83 պատգամավոր է կողմ քվեարկել նրա հրաժարական չտալուն, սակայն մենք գիտենք, որ 88 պատգամավոր են, ինչ հավելյալ նաև այն մանդատը, որը Լուսավոր Հայաստանը ակամայից նվիրեց իմ քայլը խմբակցության, նկատի ունեմ Արման Բաբաջանյանի մանդատը, ինչպես հասկանալ, հա, այսինքն նշանակում է, որ քաղաքական ամբողջ թիմը այնուամենայնիվ չի վստահում Արայիկ Հարությունյանին, թե չեմ կարող ասել, ակնհայտ է, որ ներսում կան դժգոհություններ, հաշվի առնելով նաև մանդատից հրաժարում ենք ունեցանք պատգամավորի, կախված հենց Արայիկ Հարությունյանի հետ անհամաձայնություններով, եւ ակնհայտ է դառնում, որ ներսում կան դժգոհություններ, բայց ինչ չափի, ինչ ցավալի եւ ինչպես դա կդրսեւորվեն, դա չեմ կարող ասել, նույնիսկ ես չեմ բացառում, որ եղել են մարդիկ, ովքեր իրենց կամքին հակառակ են դեմ քվեարկել մեր այս առաջարկին, որովհետեւ գիտենք, մենք տեսել ենք, որ շատ հաճախ պատգամավորները այլ կերպ արտահայտվում են, հետո քվեարկության պահը երբ գալիս է, այլ կերպ են քվեարկում, նման դեպքեր եղել են ազգային ժողովում։ Տեսնենք, ես հուսով եմ ի վերջո մեր պատգամավորները ազգային ժողովում կգիտակցեն ուրեն եկել, որ իրենք հանրության են ներկայացնում, որ ազգային ժողովն է միակ առաջնային մանդատ կրող մարմինը Հայաստանի Հանրապետությունում, եւ կսկսեն գործել ըստ այդ։ Ցավոք մենք դա դեռ չունենք եւ մենք ունենք ազգային ժողով, որը շարունակում է մնալ կառավարության կամ վարչապետի ենթակա մարմին, որպես մենք
առնվազն սահմանդրական փոփոխությունների շրջանակում առաջարկներ ենք ներկայացնել, որոնք պիտի բերի խորհրդարանի դերի բարձրացմանը, գործիքակազմի ավելացմանը, որ իրոք ունենանք խորհրդարանական երկեր իր պատշաճ մեխանիզմներով, ինչպես դա կավարտվի, կտեսնենք շուտով։ Տեսակետը շրջանառվում վերջին օրերին, որ Լուսավոր Հայաստանը այս նախաձեռնությամբ, այս քայլով դեռ մի բան էլ օգնում է իմ քայլին, հա, նկատի ունենալով, որ Արայիկ Հարությունյանը կարողանա պաշտպանվել եւ այլն, նույնիսկ ասում էին, որ Արայիկ Հարությունյանին պարզապես բարձր պաշտոն է սպասում եւ նա միևնույնն է լքելու է այդ պաշտոնը, ինչ որ կուլիսային պայմանավորվածություններ կբաց հարեք, ինչ որ կա, ասում են առանց կրակ ծուխ չի լինում։ Լինում է, փորձը ցույց է տալիս, որ հենց առանց կրակել ծուխ է լինում, որովհետև ինչ ստեղծվել է Լուսավոր Հայաստանը, մեզ անթատ փորձում են տարբեր ուժերի հետ կապվել, հեղափոխությունից հետո առավել սրվեց իրավիճակը, իշխանությունը մեզ կապում է նախկին իշխանության հետ, նախկին իշխանություն եւ արտախորհրդանական ուժերը մեզ կապում են Նիկոլ Փաշինյանի հետ։ Սա գալիս է ապացուցելու մի բան, որ մենք խաղում ենք մեր խաղը եւ ոչ նրանց, շահերն են մեզ հետաքրքիրը, ոչ նրանց, եւ մենք գործում ենք մեր մտքի, մեր գաղափարների, մեր սկզբունքների համաձայն, ելնելով Հայաստանի Հանրապետության շահերից, եւ ում դա դուր կգա, ում դուր չի գա, ես խորապես թքածում եմ դրա վրա կներեք արտահայտության համար, բայց դա հենց այդպես է։ Եվ եթե դրված է ինչ-որ մեկին հաջողի անալը կամ Հայաստանի Հանրապետության շահը եւ մեր գաղափարներն ու սկզբունքները, ականհայտորեն մենք ընտրելու ենք մեր գաղափարները ու սկզբունքները, որոնք բխում են Հայաստանի Հանրապետության շահից, եւ ով ոնց դա կմեկնաբանի եւ ինչ, մանավանդ երբ որ դա մեկնաբանությունները բացարձակ անտրամաբանական են եւ անհիմն, ես որովե կերպ նույնիսկ չեմ ուզում դրանում դիտարկել։ Որն է լինելու հաջորդ քայլը, պահանջելու եք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, թե անցնելու եք հերթով, այսպես ասած, նախարարներով, հա, հիմա այլ օրինակ, ասենք առողջապահության նախարարին անվստահություն հայտնենք։ Առողջապահության նախարարին ինչ վերաբերվում է, մենք առաջարկել ենք ստեղծել քննիչազնան ժողով եւ իմ քայլը իր քվեարկությամբ նաեւ չտապալեց, թե նախորդ անգամ ենք գիտենք հակապետան ինչ վերաբերվում է տապալեցին, այս անգամ որոշեցին երևի այլ կերպ, թեև քվեարկեցին, բայց հայտարարեցին, որ ի սկզբանե, հա, Տիկին Մակունցը հայտարարեց խմբակցության ղեկավարը, որ դա արդյունավետ չի գործելու, այն դեպքում, երբ իրենք այնտեղ մեծամասնություն են լինելու եւ դրա արդյունավետ գործել կամ չգործելը կախված է լինելու մեծամասամբ իրենց պատգամավորներից, որովհետեւ նիստը կկայանա, չի կայանա, անելու որոշում կկայացվի, չի կայացվի, չգիտեմ, գործողությունները ընդհանրապես կբոյկոտվեն, կտապալվեն, թե չէ, դա կախված է լինելու միմիայն իրենց պատգամավորների աշխատանքից, եւ ես հուսով եմ դա նորմալ կաշխատի, բայց սա մի դրվագով, որ ասեցիք առողջապահության նախարարի մասին, ընդհանուր առմամբ Լուսավոր Հայաստանը պատրաստվում է լինել հաջորդ իշխանությունը, եւ դրա համար մեզ պետք է մի կարեւոր բան քաղաքական դաշտում ներկայացնել, այն իրական այլ ընտրանքները, որոնցով մենք պատրաստվում ենք գալ իշխանության, եւ այն փոփոխությունները, որոնք մենք պատրաստվում ենք անել, այն տեսլականը, որը մենք պատրաստվում ենք կյանքի կոչել, որովհետեւ իշխանության գալը երբեք մեզ համար չի եղել ուղղակի նպատակ, գեր նպատակ, դա ընդհանրը միջոց է մեր ծրագրերը կյանքի կոչելու համար, եւ մենք դրան ենք գնում։ Մի այսպիսի առատավոր երևույթ էլ կա մեր երկրում, հա, ժամանակին ներդրված, որ կարծես թե մարդիկ իրենց գործնեության եւ հետո դրա քաղաքական հետևանքների կապը չեն տեսնում։ Օրինակ, հա, երբ նախկինում գնում էինք գյուղեր, պարզվում էր, որ մարդիկ ընտրել են հանրապետական կուսակցությունը, բայց ամեն ինչից դժգոհ են, եւ երբ ասում ենք ինչու եք ընտրել, դա բնականաբար ընտրակաշարքով կամ այլ ինչ-որ շահագրգռվածությամբ ընտրում էին, եւ ասում էին՝ մեկա դրանով ոչինչ չի որոշում, ամեն ինչ որոշված է, իսկ սա մի դրամաբանական շեղում էր։ Հիմա այս վերջին ընտրությունն չի եղել իհարկե այդ առատավոր երևույթները, բայց հիմա արդեն քաղաքական process-ներում այդ դրամաբանության շեղումն ենք մենք տեսնում, երբ գնում են գյուղ, ամեն պարզ օրինակ, մտել են գյուղ ցանցանալու խնդիրներին, որպեսզի այդ ամենը վերենք ազգային ժողովի նիստերի դահլիճ։ Ու մոտենում ենք քաղաքացիներից մեկը գալիս է, ասում է՝ ինչի եք իմ վարչապետին խանգարում, չեք թողում աշխատի, վատ բաներ եք ասում իր մասին, գնացեք, մի եկեք, ասում ենք՝ Տիկին ջան, ձեր մոտ ոնց որ ամեն ինչ լավ է, դուք ամեն ինչից գոհ եք, ձեր վարչապետից, կառավարությունից, գյուղապետից, մարզպետից, ես չգիտեմ էլ ումից, բայց մենք եկել ենք տեսնելու արդյոք կա խնդիր, որը մենք կարող ենք որպես ազգային ժողովի պատգամավորներ հասցնել ազգային ժողովի դահլիճի ուտեղ կնոջ մենք փոխվում ենք։ Ինչ եք ասում ամեն ինչ խնդիրը, ու սկսում է թվարկել խնդիրներ, որոնք ոչ միայն համայնքային նշանակության են, այլև կառավարության ոլորտի զբաղվելու հարցեր են, իսկ այս մի տեսակ քաղաքական մեքենան շատ լավ աշխատում է, իսկ միակ բանը ինչում հաջողել է
իշխանությունները դա քաղաքացիական նոր քաղաքացիական ապարատ հիմնելն է եւ ուղեղների լվացում անելը շատ լուրջ, որովհետեւ տարբեր գյուղերում, տարբեր համայնքներում, Երևանի տարբեր վարչական շրջաններում գրեթե նույն տեքստը են մարդիկ ասում. 30 տարի թալանել են հո երկու տարում հետ չէին վերելու, 30 տարի քանդել էին հո հետ չեն վերելու, զատո իրենք չեն թալանում, զատո իրենք ազնիվ են։ Մոտավորապես այս նույն տեքստերը բոլոր տեղերում ասում են եւ այն հին ռուսական ասացվածքը արքան լավն է, պալատականներն են վատը, հիմա մոտավորապես այդ սկզբունքն է նաև քարոզվել քաղաքացիների շրջանում եւ անդադ նրան չեն թողում, Նիկոլը շատ լավն է, նրան չեն թողում աշխատի, այ Փաշինյանին դուք եք խանգարում ընդդիմությունը, որ ասում եք ինչ է, ինչ որ խնդիրներ եք բարձրացնում ազգային ժողովում, այսինքն այս թեզերը որ աշխատում են եւ ցավոք սրտի քաղաքացիների զգալի մասը դեռ ընդունում է այս թեզերը։ Պարոն Գորգիսյան, այդ թեզերից մեկն էլ դուք օգտագործեցիք, ասում եք բնականաբար կաշառքով, հա, նախկինների նկատի ունենալով, այսօր Տիգրան Մկուչյանը հիշեցնեմ, որ շարունակում է նախագահ կենտրոնական դրական հանձնաժողովը եւ կաշառքի գործով որևէ դատապարտյալ առնվազն չունենք, հա, կամ մի քանի քրեական գործ, այն էլ որը վերաբերում է Վարգավաճի։ Ես 17 թվականին եմ մասնակցել ընտրություններին, 16 թվականին ստիմ ընտրությունների եւ մենք հստակ գիտենք, ով ինչպես էր կաշառքը բաժանում, դա ակնհայտ է, բայց քանի որ կաշառքը ուներ երկու կողմ, որով մեկը չի բողոքում, այսինքն քաղաքացին, որ վերցել է 10,000 դրամ, նրան էլ է հասնում դատ քրեական օրենսգրքով ընդվորում եւ դրա համար ոչ ինքն է բողոքում, ոչ կաշառքտողը, այսպես մութ համաձայնության էին եկել եւ դա փաստ էր, այսպես ասենք, բայց այնիշ վերաբերում է Տիգրան Մկուչյանը կամ այլ նախկին պաշտոնյաներ, դատախազը գլխավոր, հա, որ այդ ամեն ինչի դեմ ժամանակին պիտի պայքարել, չի պայքարել, շարունակում են նրան պաշտոնավորել, դա այն թեմաներից մեկն է, որ մենք հունվար ամսից 19 թվականին ինչ ազգային ժողովը սկսեց իր աշխատանքները, բարձրաձայնում ենք, որ կոչ ենք անում պարոն Փաշինյանին ազատվել Սերժ Սարգսյանի այսպես երրորդ էշելոնի կադրերից, եւ այդ նույն սկզբունքով մենք նաեւ Ատոմ Ջանջուղազյանի հրաժարականի հարցը բարձրացրեցինք ազգային ժողովում համապատասխան հարցապնդում անելուց հետո, Էրիկ Գրիգորյանի հրաժարականի հարցը բարձրացրեցինք էլի հարցապնդում անելուց հետո, որին նույնիսկ նա չներկայացավ պատասխանորը, այլ Տիգրան Ավինյանն էր պատասխանում Էրիկ Գրիգորյանի թերացումների համար, այսպես ասենք, եւ այդ խնդիրը կա, շարունակում է մնալ, որովհետև կադրային քաղաքականություն ուղղակի սարսափել է Նիկոլ Փաշինյանի եւ ամեն հաջորդ օղակ չգիտի ներքևի օղակում ինչ է կատարվում եւ կիսաքաոսային իրավիճակ է տիրում։ Հաջորդում եք Բերմանի ընդարկելու ազգային ժողով, չասացիք։ Դեռ քննարկումներ չկա, հիմա քանի որ այս կոവിഡ്ի համավարակը դեռ շարունակում է մնալ արդիական, դեռ վստահ չի որևէ մեկը երկրորդ ալիք կլինի թե չլինի, ես համարում եմ շատ կարևոր, որպեսզի մենք հիմա կենտրոնանանք այս մեր քնիչ անձնաժողովի աշխատանքների վրա, որտեղ այն թերացումներն ու թերությունները, որ պիտի բացահայտվեն, ես կարծում եմ կարող են օգտակար լինել մեզ համար առաջիկայում, եթե մենք ունենանք որևէ նոր խնդիրներ, նոր բռնկումներ, մենք կարողանանք դրա դեմը շատ ավելի արագ եւ ավելի հիմնավորված այսպես պայքար տանենք, որտեվ թերացումներ իրականում շատ են եղել, հնարավոր են բազմաթիվ չարաշահումներ նաեւ բացահայտվեն այս ընթացքում, որովհետեւ նաեւ տարբեր հրապարակումներ եղան, տարբեր գումարների տարբեր կերպ ծախսելու վրա, թե բոլորը փողային փոխանցում կովիդի դեմ պայքարի հիմնադրամին, միջազգային հանրությունը տարբեր միջազգային կազմակերպություններ, պետություններ գումարներ են փոխանցել, միլիոնավոր դոլարների մասին է խոսքը գնում, բայց հիվանդ քաղաքացին որևէ կերպի վրա դա չի ռիսկում, երբ ամենայն առաջի փուլում այսպես կրկին, հա, շոուի բաղադրիչը շատ մեծ էր եւ մարդկանց տանում էին Մարիոթ Արմենիայում կամ Golden Palace-ում, հա, եթե չեմ սխալվում, ծաղկածորի այդպես պահում էին, մեկուսացնում էին առողջ մարդկանց տանում 14 օր, մեկուսացնում էին շքեղ պայմաններում կրկին շոու ապահովելու համար, հետո երբ իրապես մարդիկ հիվանդացան եւ չափերը անցավ, մարդիկ հիվանդ մարդուն տանը, ասենք ընտանիքով հիվանդ են, որովե մեխանիզմ չի առաջարկվում, ինչպես պետք է սնունդ ստանան այդ մարդիկ, եւ մարդիկ հաճախ ստիպված հիվանդ վիճակում իջնում էին խանութ, գնում էին անում բարձանող էպսի ունենան սնունդ, եւ բազմաթիվ այդպիսի խնդիրներ դեղորայքը իրենք են գնել, տեստերի համար վճարել են քաղաքացիները, այդ թոքերի նկարման համար ուլտրաձայնային կրկին նկարել են, վճարել են քաղաքացիներին, այսինքն մի կողմից պետությունը ստանում է բավական գումար կովիդի դեմ պայքարի համար, եւ մյուս կողմից քաղաքացիները որևէ կերպ դա չեն զգացել, սան գումար սոցիալական ծրագրերը ոչ թիրախային են եւ ցախողված ամբողջությամբ, որովհետեւ համակարգը չեր աշխատում, մարդկանցում պիտի տրվեր, չէր տալիս, մարդկանցում չպիտի տրվեր, տալիս էր,
ու հետո ոմանցից գնացին, փորձեցին հետ գանձել այդ գումարները եւ մարդիկ արդեն ծախսել էին։ Մեր բոլոր առաջարկներն էլ մերժվեցին, այդ ամեն ինչ անվանվեցին պոպուլիզմ, եւ հիմա էլ փորձում են շահարկել, ասում են, այն ժամանակ ասում էին սահմանները փակեք, հիմա ասում են բացեք, դա մոտ արդեն նույնն է, ասում են, գիշերը մեզ ասում են քնեք, հիմա ցերեկա ինչի՞ մեզ չեք ասում քնեք, ինչի՞ եք ասում արթնացեք եւ աշխատեք, լրիվ մարազմի արդեն հասնում ես իրենց հիմնավորումները։ Պարոն Գորգիսյան, այս ամբողջ բողոքներով, հա, մարդիկ դուրս են եկել փողոց։ Հիմա յուրաքանչյուր քաղաքական ուժ փորձում է այդ մարդկանց ներգրավել իր կողմը, եւ յուրաքանչյուր քաղաքական ուժ իր ուժերն է փորձում, այսպես ասած, փողոցում, հա, թե ինչքան մարդ կբերի։ Դուք նշեցիք, որ պատրաստում եք հաջորդ իշխանություն գալ, հա, ամենայն դեպս օրակարգում հետեւյալն է. կարողանալու եք փողոցում ձեր ուժերը չափել մեզ քաղաքական ուժերի հետ, եւ ինչպես եք դուք վերաբերում, հա, տարբեր կուսակցությունների այս օրերին տեղ ունեցող հանրահավաքներին։ Գիտեք, իշխանության գալը չի չափվում փողոցում ինչ-որ գործողություններ անելով, մենք ի վերջո պիտի հասնենք նրան, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքական պայքարը լինի գաղափարների պայքար։ Եվ մարդիկ ներկայացնեն գաղափարներ, ծրագրեր, եւ հանրությունը նայի դրանցից որն է ավելի իրատեսական, որ թիմը կարող է այդ ծրագրերը կյանքի կոչել եւ որին է նա հարում, եւ չլինի այս 17 հոգի լինեն այդ գաղափարին։ Թեկուս, թեկուս, նույնիսկ եթե 17 հոգի լինեն, դա խնդիր չի։ Ես գիտեք, մենք շատ հաճախ ենք տարիներ շարունակ քաղաքականություն անձնավորել, քաղաքականություն դարձել ինքնադրծևորման, ինքնահաստատման կամ ապելություն քարոզելու միջոց։ Քանի դեռ մենք այս շրջափուլից դուրս չգանք, Հայաստանը չի զարգանալու։ Հայաստանը մինչև չսկսեն մրցել գաղափարները ու ծրագրերը, Հայաստանը չի զարգանալու, դա բացառված է։ Եվ հաջորդ ընտրությունը ես կարծում եմ, որ շանս ունի այդպեսին լինելու, երբ կմրցեն իրապես գաղափարները, կմրցեն իրապես ոչ թե անձիկ, այլ թիմերը այն կարողություններով, որով իրենք կկարողանան այդ կյանքի կոչել այդ գաղափարները, հա, որովհետև վերջին ընտրությունը բոլորը ընտրեցին Նիկոլ Փաշինյանին, ազգային ժողովում եւ կառավարությունում հայտնվեցին մարդիկ, որոնք իրականացնում են ծրագրեր քաղաքապետարանում, առավել եւս քաղաքապետարանում, որոնք հիմա իրականացնում են ծրագրեր, որոնց պատրաստ չէին օրինակ մեր ժողովուրդը, հա, քաղաքացիներս ունեն, բայց մենք կընտրել ենք Փաշինյանին, ինչի են հիմա այսպիսի բան անում, ինչի են են անում, ինչի են են անում, բայց որովհետեւ չի եղել ընդհանուր ծրագիր։ Միակ գաղափարախոսությունը, որ եղել է, դա այն է, որ նախկինները պիտի հեռանան, որովհետև մենք ավելի լավն ենք։ Հիմա նրանք եկել են եւ պարզում են ավելի լավը չեն, այլ նույնն են, որովհետև եթե համակարգը չի փոխվել, ու ուզում ես դիր այդ համակցած համակարգի մեջ, հա, նույն ձևը աշխատելու։ Առավել եւս, եթե 5 կադրերով օրինակ, հա, չես կարող դու ունենալ Սերժ Սարգսյանի ժամանակ 3-րդ էշելոնի Ատոմ Ջանջուղազյան, ով պիտի հիմա քո համար ապահովի տնտեսական հեղափոխություն։ Չի կարող, որտեղ եթե նա կարողանա տնտեսական հեղափոխություն ապահովել, նա ինչ որ մի կերպ այն ժամանակ դա ցույց կտար, որտեղ բոլոր կառավարությունները ուզում են տնտեսական ինչ որ թրեշկաձև աճեր ցույց տան եւ բանն։ Իհարկե որոշ ոլորտներում կան ձեռքբերումներ, այդ չեն կարող չնկատել, բայց քաղաքականությունը դա միայն ասֆալտ փռելը չէ, հա, այսպես ասենք, որ պիտի դրանով չափվի ձեռքբերումները։ Քաղաքականությունը բազմավոլորտ է, երկիրը զարգանում է բազմավոլորտ, բազմակողմանի դրա բոլոր բաղադրիչներով, եւ ի վերջո քաղաքականությունը պիտի դառնա այդ զարգացումների տեսլականների եւ ծրագրերի մրցակցություն։ Թե չէ, ով քանի մարդ կհանի փողոց, ինչ կանի, ես չեմ կարծում, որ հիմա կա հանրության շրջանակում այն աստիճանի ձևավորված պահանջ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի, որ հնարավոր է երկրորդ հեղափոխություն անել, եւ դա նաեւ ես չեմ կարծում, որ հատկապես այս կովիդային կամ հետ կովիդային ճգնաժամային իրավիճակում, երբ տնտեսական լուրջ հիմա տնտեսական ու սոցիալական լուրջ մարտահրավերներ են մեր առաջ կանգնած, նոր ինչ որ այսպես турբուլենտ ժամանակաշրջան մտնելու ժամանակն է հիմա, որովհետև կրկնեմ, նախ քաղաքական մեքենան լավ աշխատել է եւ մարդիկ չեն ուզում խափված լինել։ Մարդու էությունն է այդպեսին, հա, դա հոգեբանական այսպես ինչ-որ բարիերը։ Մարդ ուզում է հավատալ, եթե ինչ-որ բանի հավատացել է, գնացել է, պայքարել է, հիմա ուզում է հավատալ, որ չի խափվել նաեւ դրա արդյունքում եւ ինքը չի սխալվել։ 2.5 տարին բավարար չէ հասկանալու համար, որ իրականում խափվել է։ Փաստորեն չէ, որովհետև մեր շփումները քաղաքացիների հետ շուտով նաեւ հարցումներ կլինեն, դրանք տեսնենք, վկայում են այն, որ քաղաքացիները դեռ ուզում են հավատալ, դեռ հույս ունեն, որ այ, չգիտեմ, նախարարներն են մեղավոր, ոստիկաններն են մեղավոր, Փաշինյանը այդ մասին չգիտի, երբ որ իմանա ամեն ինչ կշտկվի,
մարդ կարծում եմ չի ուզում խապվածնել եւ ինքը պատրաստ է իրեն խապել չընդունելու համար իրողությունը։ Եվ նաեւ մեր խնդիրն է ցույց տալու այդ բոլոր ծերացումները, ընդերությունները եւ կառավարության ապիկարությունը, անշնորհքությունը եւ ոչ կոմպետենտ լինելը։ Եվ մենք դա ամենով ռեժիմով անելու ենք եւ միայն այդպես հնարավոր է քաղաքացիների մոտ բերել են գիտակցության, որ իրողությունը նրանք տեսնեն, որովհետեւ մարզերում նաեւ միայն հանրային հերոստանգերություն են նաեւ երբեմն ազատություն են նաեւ որոնք գրեթե նույն բանն են արդեն դարձել։ Եվ այդ պետական քարոզչամեքենան, իշխանական քարոզչամեքենան շատ ուժեղ աշխատում է, ավելի ուժեղ, քան նախկինում, եւ տեղեկատվական պատերազմ է հիմա փաստորեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դեմ։ Եվ այդ բոլոր սին նորությունները, լուրերը, որ գնում են, մենք դրանք հերթով վերում ենք ազգային ժողովի դահլիճ, պարզվում է, որ վարչապետը օրինակ չի հիշում, որ գնացել էր Վանաձորում ինչ որ գործարանի բացման, որտեղ պիտի ավտոմեքենաների հոսքագիծ լիներ եւ հավաքվեր ավտոմեքենա։ Հետո մենք այդ նյութը հրապարակում ենք, բայց օրինակ, չգիտեմ, ՖԻՊ-ը մտնում է եւ ինչ որ բարեր է ստուգում, որ մենք ասել ենք ճիշտ ենք ասել թե չէ, բայց երբեք չի ստուգում օրինակ այն թվերը, որոնք հրապարակում է վարչապետը։ Երբեք չեք տեսնի այդպիսի բան, որ իշխանական պատգամավորներից մի քանիսի նկատմամբ ինքուսը այսպես ստուգվեն, բայց օրինակ վարչապետի հրապարակած որևէ թիվ ՖԻՊ-ը չի ստուգում։ Դեստեղ էլ տեսնում ենք կոնկրետ քաղաքական հրահանգ, այսինքն քաղաքացիների ճյուղերը, թևերը տարբեր են, ուժեղ են, հզոր են, բայց դրանք բոլորը միտեղից ղեկավարվող եւ շատ սինխրոն աշխատող։ Բարգավաճ Հայաստանը ձեզ աջակցեց Արայիկ Հարությունյանի հարցում։ Դուք փաստորեն նրանց չեք աջակցելու կառավարության 100%-անոց փոփոխության հետ կապված։ Հա, նրանք հայտարել են, որ մեծ հանրահավաքով են հանդես գալու։ Նախ հանրահավաքի օրը ամտեղ դեռ չի հրապարակվել, եւ երկրորդ օրակարգը մի քիչ անհասկանալի է ինձ համար, երբ որ կոնկրետ կհրապարակվի, կունենալ գործող ազգային ժողովը, որտեղ 588 պատգամավոր ունի, եւ պահանջել կառավարության հրաժարական, որի նոր վարչապետ պիտի էլի այդ 88 հոգին ընտրեն իրենց մեջից, օրինակ, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը, Հեռնակա Ավինյանը կամ Արադ Միոզյանը կամ չգիտեմ ելով կայնտեղ։ Ես չեմ կարծում, որ երկում հնարավոր է որևէ փոփոխություն լինի դրա արդյունքում։ Ու կրկնեմ, ես չեմ կարծում նաև, որ հիմա դրա հանրային պահանջը կա։ Ինչպես տեղի ունեցավ հեղափոխություն, հա, եկեք մի հատ հետ գնանք նայենք։ Դա այնպես չէր, որ ելքը մտավ ազգային ժողով, մի տարի այսպես կռիվ տվեց ու հանկարծ տեղի ունեցավ հեղափոխություն, չէ, դրան նախորդել էին տարիներ եւ ընդդիմության քրտնաջան աշխատանքը։ Եվ այդ բոլոր ընդդիմադիր ուժերը ժամանակին ցույց էին տվել կառավարության ապիկարությունը, կոռուպցիոն սխեմաները եւ նպաստել էին նրան, որ հանրությունը կային դիտակցման, որ այս կառավարությունը պիտի հեռանա։ Ինչ գնով է լինի հեռանա, ու ստեղ ցավում եմ, որ նաև ով էլ գալը կլինի իրենցից լավ այդ բանն էլ նաև աշխատեց, որովհետև կարևոր է նաև հետով պիտի գա եւ ինչ պիտի կառուցի։ Ես միշտ քանդել եմ ի գործ, բայց կառուցել այլ գործ է, եւ հաճախ սովորաբար քանդող թիմը չի կարող չի կարողանում կառուցել, ինչը մենք այսօր բարձ տեսնում ենք, հա, դեռ շարունակում են քանդել։ Պարոն Գորգիսյան, եթե հիշում եք 2018 թվականի հոկտեմբերին, հա, աղմկոտ օրինագիծ ընդունվեց, ըստ որի, եթե ազգային ժողովի աշխատանքների հետ համատեղելի լիներ գործունեությունը շարունակել, խորհրդարանը կարող է դադարեցնել իր գործունեությունը հետագայում շարունակելու հնարավորությամբ։ Որքանով եք իրատեսական համարում, որ ի վերջո մի օր հնարավոր կլինի վերադառնալ այս գործող օրենքին եւ նաեւ վերականգնվի ազգային ժողովի 6-րդ գումարման աշխատանքները, նկատի ունենալով այն, որ դուք հիմա եք ասում, հա, որ ուսուցիչները այսօր վախի մթնոլորտում են, եւ այլն, այն ժամանակ են նույն վախի մթնոլորտում են գտնվում պատգամավորները։ Ես իրավաբանական իրականում հարց եք տալիս, որով ես իրավաբան չեմ, չեմ կարող պատասխանել դրա ինչ ընթացակետ կարգեր կա դրան գալու, բայց ես գործակալ դա բացառում, որովհետեւ տեղի են ունեցել ընտրություններ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ընտրել են նոր ազգային ժողով, եւ մենք պիտի առաջնանք հետ գնալու որևէ տարբերակ եւ նպատակ ու իմաստ ես չեմ տեսնում, որտեւ 6-րդ գումարման ազգային ժողովը արդեն անցել է, մենք արդեն պիտի խոսենք 8-րդ գումարման ազգային ժողովի մասին, ովքեր են այնտեղ լինելու եւ ինչպես, եւ ես նույնիսկ վստահ չեմ, որ իրավական որևէ մեխանիզմ կա ձեր ասածը կյանքի կոչելու, ընդունեմ թող իրավաբանները հավաքվեն, փորձեն մտածեն այդ ուղղությամբ, բայց ինվոլորտը չէ, այսպես ասենք, պետք է առաջնայել։
Առանց այդ էլ ինչ իշխանությունը ձևավորել Նիկոլ Փաշինյանի թիմը, նրանք անդադ հետ են նայում, հետ են կռիվ տալիս, ինչ մի բան չեն կարողանում կյանքի կոչել, էլի պատածվում են հետ, ուրեմն չգիտեմ, հնել են մեղավոր է, սա այնը, մենք հարց ենք բարձրացնում, ինչու չեք անում, էլի մենք էլ ենք ուրեմն հների հետ մեղավոր, պետք է գիծը քաշել անցնել առաջ, որովհետև շատ վատ բաներ են եղել մեր երկրում, կոռուպցիա եղել, թալան եղել, չգիտեմ, միգուցե մարդկանց են սպանել, ահաբեկել եւ այլն, բայց մենք եթե մենք անընդհատ դրանով զբաղվենք, ամբողջ քաղաքական մեր օրակարգը դրանով լսենք, երկիրը առաջ չի գնա։ Եղել են իրավախախտումներ շատ բարի, կա դրա համար իրավական համակարգ, որոնք պիտի զբաղվեն։ Դատարանները վատ են աշխատում, պետք է անել դատական ռեֆորմ, որպեսզի դատական ռեֆորմից հետո ունենանք անկախ դատարաններ, որոնք կարողանան դատել են օրինակ հին հանցագործներին, որոնք միգուցե չեն կարող դատել հին դատարանները։ Բայց պետք է առաջ նայել, որտեղ եթե մենք անդադ հետ նայենք, մենք դոփելու ենք տեղում ու հետ ենք գնալու։ Իսկ իրական իշխանություններին ձեռք է տալիս այդ տարբերակը, որտեղ իրենք ինչ են անում։ Հենց իրենց ռեյտինգը մի քիչ ընկնում է, կամ հենց ինչ որ բան ընթերանում են, սկսում են հիշել հներին, կամ հներին են սկսում խոսել, որտեղ նրանք մեկը մյուսին սնուցող այսպես օղակներ են, հա, փոխադարձ շահավետ վիճակում են գտնվում։ Նախկինները մնում են ջրի երեսին, մարդիկ շարունակում են իրենց մասին հիշել եւ մի գուցե հնարավորություն ունեն բոլոր հիասթափվածներին կանչել իրենց կողմ հավաքել, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը խոսում է նրանց մասին եւ նրանց ներկայացնում որպես իրեն այլընտրանք, այսինքն պատկերացնում չէ Նիկոլ Փաշինյանը իրեն որպես այլընտրանք տեսնում է մարդկանց, ում նկատմամբ քրեական գործեր են հարուցված, եւ այդ մասին նաեւ ազգային ժողովի ամբյոնց է հայտարարում, հաստատ նա ինքը իրեն այդքան վատն է համարում, եւ մարդիկ էլ քաղաքացին են սովորական, նաև ոմանք ատելով, հա, հենց ատելով, չասեմ ուրիշ բառ, որովհետև այն օրին Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, մարդիկ, գիտեմ, հարսանիքի ամանորի ծննդյան տոնի նման նշում էին այդ օրը, եւ այդ մարդիկ չեն ուզում նախկինների վերադարձ, եւ քանի իրենց վախեցնում են, եւ քանի մարդիկ այդքան միամիտ են հավատալու, որ եթե Նիկոլ Փաշինյանը հեռանա, անպայման վերադառնալու են հները, մենք մնալու ենք այս վիճակում, դեպի հետ պայքարով, լճացման վիճակում եւ այլն։ Չեք կարծում, որ այսօր մի իրավիճակում ենք, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի դեպքում էլ, հա, նոր տարուպես նշելու են մարդիկ։ Չէ, որովհետեւ դրա ես կրկնում եմ, հա, եւ Սերժ Սարգսյանի հրաժարականի այդ նշելը դա մի տարվա անդիմության գործնության կամ երկու տարվա գործնության արդյունք է։ Այս իշխանության փոփոխության համար եւս 10 տարի պետք է սպասել փաստորեն։ Ես կարծում եմ ոչ, որովհետեւ նրանք իրենց շատ ավելի արագ են սպառում, եւ ես հույս ունեմ, որ ես հույս ունեմ, չէ, ես վստահ եմ հաջորդ ընտրություններով անհնար է լինելու, որպեսզի նրանք կան իշխանության, եւ այստեղ արդեն մեր քաղաքացին պիտի ընտրի ով է լինելու հաջորդ իշխանությունը, բացի Նիկոլ Փաշինյանից, որովհետեւ բացառում եմ, որպեսզի նա լինի, շարունակի մնալ հաջորդ իշխանություն։ Դա կամ կլինենք մենք, կամ որևէ այլ ուժ, անուններ չտամ, բայց դա որոշելու արդեն Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Եվ մենք հիմա ներկայացնելով են իրական այլընտրանքը, եւ այդ այլընտրանքը ներկայացնելուն նաեւ խոչընդոտում են նախկինները, որովհետեւ եթե մենք ստեղծում ենք այդ իրական այլընտրանքը, մենք տանում ենք գաղափարի պայքար, այդտեղ նրանք պարտված են, որովհետեւ նրանք շարունակում են ինչ անել, մեր ժամանակ ավելի լավ էր, քան Նիկոլյանը, կամ այն ինչ Նիկոլյանը անում, մենք ավելի վատ ենք, մոտավորապես այս դիսկուրսն է, վատը դու ես, թե վատը դու ես։ Երկու տարի առաջ դուք էլ էիք ըստ էության նույն թիմում եւ նաեւ կողմ այս իշխանապողությանը։ Այո, Սերժ Սարգսյանի իշխանությունը պիտի հեռանար, բայց կարևորը դրանից հետո ինչ ելնի, որովհետև այդ ես իզուս չեմ ասում, հա, քաղաքացիները ինքը նշում էին դա տոնի պես, դա նշանակում է, որ այդ իշխանությունը ուներ այդքան վարկանիշ իրականում, որովհետև երբ ճնշման մեխանիզմները քաղաքացիների վրա չեզոքացվեցին, պարզվեց, որ բոլորը ուզում են նրա հեռանալը, եւ մարդիկ մի պահ մոռացան նաեւ այն փող կապակցվածությունը, շահերը եւ այլն, որ ընտրությունների ժամանակ աշխատել էին, եւ դա ամենօրյա մեր շփումներով քաղաքացիների հետ մենք տեսնում ենք, եւ այո, գտնում ենք, որ այդ կոռումպացված համակարգը պիտի հեռանա, որովհետեւ դա երկիրը տանում էր կործանման։ Պարոն Գորգիսյան, ափսոսանք չկա, որ Արայիկ Հարությունյանի եւ Նիկոլ Փաշինյանի հետ մեկ թիմում եք եղել։ Գիտեք, անցյալի համար ափսոսանքը ինչ որ հիմարություն է, այսպես ասեմ, որովհետեւ մարդ պիտի անցյալի վրա կատարած սխալների վրա սովորի եւ անիմաստ ժամանակ ծախսել ինչ որ մտորումների վրա, որ այ դա վատ էր, բանը չէ, այն ժամանակ կար դրա կարիքը, կար դրա անհրաժեշտությունը եւ նաեւ հանրային պահանջը, որպեսզի ստեղծվի մի թիմ, մի բևեր, որը կարող է պայքար տալ Սերժ Սարգսյանի այդ մենիշխանության դեմ, բայց այստեղ գալիս է ամբողջ խնդիրը այնտեղ, տեսլականների տարբերությունը մեր ու Նիկոլ Փաշինյանի թիմի, որ
մեզ համար կարևոր է հետո ինչ էր կառուցվելու եւ մենք ունենք հստակ մեխանիզմներ, հստակ գաղափարներ ինչպես եւ ինչ ենք ուզում կառուցել, բայց Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության եւ բավարարվում է նրանով ինչ կա եւ վայելում Նիկոլ Փաշինյանի մեն իշխանությունը։ Այո, այո, եւ հիմա կառուցվեց, կառուցվում է, շարունակում է ամրապնդվել Նիկոլ Փաշինյանի մեն իշխանությունը, որովհետեւ նրան շատ դուր է գալիս այն համակարգը, ինչ կառուցվել էր Սերժ Սարգսյանի համար եւ նա չունի քաղաքական կամք որևէ կերպ այդ ամենը փոխելու համար։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Ձեզ նույնպես։